Թիմ Եվրոպա, դիմակային Սյունիք Թիմ Եվրոպա նախաձեռնությունը ստեղծման պահից գլխավոր նպատակը իրականացնել ծրագրեր մեզ համար, Հայաստանի Հանրապետության եւ Սյունիքի մարզի համար կարևորագույն ուղղություններով, ինչպիսիք են կրթությունը, առողջապահությունը, ենթակառուցվածքները, սոցիալական ծառայությունները, փոքր եւ միջին բիզնեսները եւ փոքր ենթակառուցվածքային ծրագրերը։ Մենք հասել ենք այն կետին, ես տեղեկացված եմ, որ դուք նաև տեսել եք ծրագրերից մեկը, այս պահին 80-ից ավել ծրագրեր ընթացքի մեջ են, դրանք համաձայնեցված, միասին քննարկված եւ թիրախային ծրագրեր են, որոնք ուղղված են Սյունիքի դիմակայությունը բարձրացնելու։ Գնահատում եմ շատ բարձր, որովհետեւ նախ ծրագրերի շուրջ մենք երկարատև քննարկումներ ենք ունեցել առաջնահերթությունների բացահայտման ուղղված եւ երկրորդը իրենք ֆինանսապես շատ մեծ խոշոր ծրագրեր են, եթե չեմ սխալվում, արդեն շուրջ 200 միլիոն եվրոյի է հասնում 5 տարվա ծրագրերը Սյունիքի մարզում։ Գնահատում եմ շատ բարձր, պետք է աշխատենք, պահենք այս ծրագրերի այս որակը եւ կարծում եմ, որ շատ մոտ ապագայում մենք կունենանք շատ բարձր եւ լավ սանդղակ ու արդյունք։ Առաջարկությունները գալիս են համայնքներից։ Այսինքն համայնքները իրենք ներկայացնում են իրենց համայնքում առաջնահերթությունները, որոնք որ ամփոփվում են մարզում եւ արդեն թե մարզի եւ թե նախարարության մակարդակով մենք հանդիպումներ ենք ունենում անդամ երկրների ներկայացուցիչների եւ պարոն ԵՄ դեսպանի հետ, նաեւ համատեղ արդեն ուսումնասիրում եկած առաջարկները, որոնք նաեւ ինչ որ ձևով բերում, հարմարեցվում իրենց ծրագրին, որից հետո արդեն գնում են աշխատանքային հանդիպումներ, այցելություններ, համայնքների հետ հանդիպումներ, հաստատվում են ծրագրերը։